Մինչև քարոզի նարադառնալը փոքր հայտարարություն, այսօր երեխաների մանուկների օգնության կարգը քարոզի անմիջապես ավարտից հետո հնչում ենք առանց իրարանցման երեխաներին բերել այստեղ ատյան օգնության կարգի համար։ Տեր, զիբացին աչք մեր, Տեր, որպեսի բացվեն մեր աչքերը։ Սիրելիներ, այսօր Հայ Առաքելական Եկեղեցին տոնում է իր ամենամեծ և սիրված տոներից մեկը, որը կոչվում է ծաղկազարդ կամ ժողովրդական լեզվով ասած ծառ զարդար, որը հիշատակն է մեր Տեր Հիսուս Քրիստոսի հաղթական մուտքի, փրկական մուտքի դեպի Երուսաղեմ քաղաք։ Մինչև Երուսաղեմ մտնել ավետարանը ասում է, որ մեր Տերը Երիքովից էր բարձանում դեպի Երուսաղեմ։ Երիքովը, ինչպես գիտեք, ծովի մակերևույթից էլ ցածր մի վայրում է գտնվում, շատ խորը մի տեղում է գտնվում, և գիտեք, որ հին ուխտում հրյաները հաղթական երկով շրջելով Երիքովի պարիստների շուրջ քանդեցին այդ պարիստները և գրավեցին Երիքով քաղաքը։ Եվ Երիքովը խորհրդանշում է մարդկության այդ ընկած, ցածրացած վիճակը, մեղանչական վիճակը, դժոխային վիճակը։ Եվ ահա Տերը իջավ մեր մարդկային տկարության մեջ, մեր մեղքի աշխարհի մեջ մինչև վերջ, և այդ տեղից սկսեց իր հաղթական վերելքը, մինչև վերջ իջավ և մինչև վերջ խոնարվեց Տերը, ոչ մեկին չկործնելու համար, այլ բոլորին դեպի երկնքի արքայություն հրավիրելու։ Եվ ահա Տերը Երիքովից բարձանում էր դեպի Երուսաղեմ։ Երուսաղեմը լեռան վրա էր, բարձր լեռան վրա, ուրեմն այդ անդնդային, դժոխային այդ վիճակից բռնելով մարդկության ձեռը, Աստված բարձրանում էր դեպի Երուսաղեմ քաղաք, ուր պիտի ծավալվեին փրկական վերջին կարևորագույն իրադարձությունները։ Այդ ճանապարհին երկու կույրեր աղաղակում էին տիրոջ ետևից, և առաքյալները փորձում էին հանդարտեցնել նրանց, բայց նրանք ավելի բարձր էին աղաղակում։ Եվ Տերը շրջվեց և ասաց, ի՞նչ եք կամենում, որ անեմ ձեզ։ Եվ նրանք ասացին, Տեր, որպեսի բացվի մեր աչքերը։ Եվ Տերը մոտեցավ նրանց աչքերին, և նրանց աչքերը բացվեցին, ոչ միայն նրանց ֆիզիկական աչքերը, այլ նաև նրանց հոգու աչքերը, որպեսի տեսնեին այն հոգևոր, կարևոր իրադարձությունները, որոնք պիտի ծավալվեին մարդկության փրկության համար։ Տերը սրանով մեզ բոլորիս պատրաստում է հավատքի, պատրաստում է հոգևոր իրողությունները հավատքով ճանաչելու։ Այս երկու կույրերը խորհրդանշում էին մարդկության երկու հատվածները, նրանք, ովքեր ունեին օրենք, ինչպես հրեաները, օրենքի տակ էին գտնվում, և նրանք, ովքեր չունեին գրված օրենք, բայց չգրված օրենքով, բնական օրենքով եկել էին առաստված, ինչպիսիք էին հեթանոսական լավագույն ազգերը, որոնք սպասում էին տիրոջ գավեստյանին, որոնցից Աստված պիտի ընտրեր մի նոր ժողովուրդ, որ ոչ թե օրենքով պիտի փառաբաներ իրեն այդ հոգով և ճշմարտության։ Ահա այս երկու կույրերը խորհրդանշում էին մարդկության հոգեպես կուրացած վիճակը։ Ուրեմն Տերը նախ բժշկում է մեր հոգևոր կուրությունը, ապա առաջնորդում դեպի հոգևոր իրողությունը։ Նա մինչև Երուսաղեմ գալը իր աշակերտներին առաքում է Երուսաղեմի մոտակա գյուղերից մեկը
եւ ասում է, որ այնտեղ գտնեք փողոցում կապված մի էշ եւ ավանակ։ Արձակեք դրանք եւ բերեք ինձ մոտ, եւ եթե հարցնեն, ուր եք տանում, ասեք, որ Տիրոջը պետք է։ Եվ այդպես էլ արեցին աշակերտները, գնացին եւ բերեցին այդ էշը եւ ավանակը։ Եվ եկեղեցու հայրերն ասում են, որ այդ էշը եւ ավանակը ժողացված էին կամ պատահաբար էին հայտնվել այդ գյուղում։ Դրա համար էլ մարդիկ չդիմադրեցին, երբ աշակերտները եկան եւ տարան, հասկացան, որ Տիրոջը պետք է։ Բայց ով էր Տերը եւ ովքեր էին այդ ինչ էին խորհրդանշում այդ էշն ու ավանակը։ Ըստ եկեղեցու հայրերի դա առևանգված, նորից չարից առևանգված մարդկությունն էր։ Էշը խորհրդանշում էր հրեաներին, որ ունեին օրենքը եւ արդեն ծերացել եւ հնացել էին այդ օրենքի մեջ։ Օրենքի տառն էին միայն ընկալում եւ ոչ թե հոգին, ոչ թե օրենքով մոտենում էին Աստծուն, այլ օրենքն էին դարձել պաշտամունքի առարկա։ Եվ ավանակը խորհրդանշում էր հեթանոսական, այս հոգևոր տեսանկյունից մատաղ վիճակը, երիտասարդ վիճակը, որ նոր պիտի ընդունեին քրիստոնեությունը, Աստծո ճշմարիտ հոգևոր օրենքը եւ տային մեծ եւ բազում պտուղներ։ Եվ ըստ եկեղեցու հայրերի, մինչեւ Երուսաղեմ Տերը գալիս է Էշի վրա, ապա Երուսաղեմ է մտնում ավանակի վրա բազմած, խորհրդանշելով, որ ինքը իր համար պետք է նոր ժողովուրդ ընտրի հեթանոսներից։ Մենք այս մուտքը դեպի Երուսաղեմ քաղաք, դեպի Աստծո քաղաք անվանում ենք հաղթական մուտք։ Բայց մենք այդ հաղթական մուտքի մեջ տեսնում ենք շատ զարմանալի մի իրավիճակ, արտաքին աշխարհի տեսանկյունից անհասկանալի վիճակ։ Մենք տեսնում ենք, որ Աստծո փառքը եւ այս աշխարհի փառքը իրար հետ չեն համախմբվում եւ նույնիսկ հակասության մեջ են։ Տերը նախընտրեց Երուսաղեմ քաղաք մտնել ոչ թե փառավոր երիվարների վրա բազմած, ինչպես այս աշխարհի իշխաններն են անում, այս աշխարհում փառավորվածները, այս աշխարհի մեծերը, այլ նստեց մի նվաստ կենթանու վրա, ցույց տալով, որ իր փառքը եւ այս աշխարհի փառքը ըստ էության իրարից տարբերվում։ Ամբողջ քրիստոնեությունը մենք անվանում ենք խոնարհման դրոմ, խոնարհության ճանապարհ։ Եվ Քրիստոս կատարյալ խոնարհության օրինակը ցույց տվեց մեզ։ Իր աստվածային բարձունքից խոնարհվելով մեր մարդկային նվաստության մեջ։ Խոնարհում ենք սա անվանում։ Այնքան խոնարհվեց, որ իր աշակերտների ոտքերը լվաց։ Այնքան խոնարհվեց, որ մեր տառապանքների մրուրը խմեց։ Այնքան խոնարհվեց, որ մեր բոլոր չարչարանքները, մեր բոլոր տառապանքները, մեր բոլոր մեղքերը իր վրա վերցրեց եւ այն գամեց խաչի։ Այսպիսի խոնարհում երբևիցե որևէ տեղ չի տեսնվել, չկա այսպիսի խոնարհություն։ Աստված իր անսահման բարձունքից խոնարհվում է, որպեսի ընկած այդ խոնարհված մարդուն բարձրացնի։ Խոնարհվում է մինչև վերջ, որպեսի մեզ համար բարձրանալը դառնա հնարավոր, ոչ թե աստվածային մի հրաշք։ Աստված կարող էր առանց մարդանալու էլ փրկել մարդկանց աստվածային հրաշքով։ Աստված ամենակարող, բայց այդ փրկությունը մերը չէր լինի, դա կլիներ Աստծո փրկությունը։ Մենք չէինք հասնի այդ փրկությանը, այլ պարզապես կստանայինք այդ փրկությունը։ Այդ ժամանակ ամբողջ արարչությունը, Աստծո այս ամբողջ ստեղծագործությունը կիմաստազրկվեր, եթե այն ընդամենը մի աստվածային թատրոն է, որտեղ Աստված խաղում է մարդկային դիմակներով։ Աստված մարդուն տվել է կատարյալ ազատություն, եւ այդ կատարյալ ազատ մարդուն փրկագործելու համար Աստված այդ փրկությունը մերը պիտի դարձնի։ Դրա համար Տերը անցնում է մեր բոլոր մարդկային տկարությունների միջով, մեր կրքերի միջով,
Կրկերը դրանք այս աշխարհիկ լեզվամտածողության կրկերը չէ։ Կիրք բառը գալիս է կրել բառից։ Կիր ընդունակություններ են դրանք կոչում։ Փրկական կրկեր։ Այսինքն այն ամենը ինչ կրել է Տեր առանց մեղքի։ Տերը ծառավել է, Տերը ննջել է, Տերը երկյուղել է մարդկանց պես, ճշմարիտ մարդ է դարձել, որպեսի ազատի մեզ, ամեն ինչի միջով է անցել, ոչ թե ընդհանրապես է Տերը փրկել, մեր փրկությունը շատ կոնկրետ է, երբ Տերը երկյուղում էր, մեզ ազատագրում էր մեր սարսափներից, երբ Տերը մտնում էր մեր որևէ տկարության մեջ, ազատագրում էր դրանց մեջ դրված չարի կապանքներից, դրա համար մեր փրկությունը լիակատար է, որովհետև Տերը մեր պես տխրել է, մեր պես արտասվել է, մեր պես երկյուղել է և մեզ տվել է բոլոր այդ տկարություններից ազատագրվելու լիակատար հնարավորություն։ Եվ ահա Տերը իր անճառելի խոնարհությամբ բազմած ավանակի վրա, մի նվազ կենթանու վրա մտնում է Երուսաղեմ քաղաք։ Եվ մարդիկ էին եկել փառաբանելու, նորից ոչ այս աշխարհի մեծերը, իշխաններ, թագավորներ, քահանայապետեր, ովքեր էին եկել տիրոջը փառաբանելու, ասում եմ մանուկներ, երեխաներ և ծերեր, հասարակ մարդիկ, բայց հատկապես շեշտում է, մանուկներ և ծերեր իրենց ձեռքում բռնած ձիթենու և արմավենու ճյուղեր։ Այս երկու տարիքները մանկությունը և ծերությունը իրար հետ շատ խորը երկխոսության մեջ է, որտև երկուսի մեջ էլ կա պարզություն, երկուսի մեջ էլ կա կրքերից հանդարտ վիճակ, երկուսի մեջ էլ կա Աստծուն նվիրվելու պատրաստականություն, երկուսի մեջ էլ կա վստահվելու, մեկին վստահվելու, իրենց կյանքը մեկին վստահելու մեծ պատրաստականություն։ Ահա տեսնում եք Տերը ինչպես էր մեզ ուսուցանում հավատքը, ինչ խորհուրդով էր ուսուցանում հավատքը, որպեսի հավատքի ճանապարհով գնանք և լինենք տիրոջը փառաբանողների շարքում, մենք պետք է կատարելապես նախ մեզ հանձնենք Աստծուն, վստահենք Աստծուն, վստահ պիտի լինենք, որ Աստված անսահման սեր ունի մեր նկատմամբ։ Մինչև սա չհասկանան, սիրելի հավատացյալներ, երբեք չեն կարող սիրել Աստծուն, որտեղ ոչ թե մենք սիրեցինք Աստծուն, ինչպես Հովհաննես Առաքյալն, այլ նախ նա սիրեց մեզ, և սիրեց այնպես, ինչպես չենք կարող պատկերացնել, ինչպես չենք կարող պատկերացնել ավետարանի յուրաքանչյուր դրվակ, ավետարանի ամեն մի պատմություն մի աներևակայելի և անհավանական պատմություն է, ամբողջ ավետարանի փրկությունը անհավանականություն է, որև է մեկը կարող էր սպասել այդպիսի փրկություն, որև է մեկը կարող էր այդպիսի պատմություն սպասել, ով կարող է ասել, որ հին ուղտից ինչ-որ ձևով բխում է նոր ուղտը, չկա այդպիսի բան, հին ուղտի բոլոր սպասումները բյուրեղացած են հրեաների գիտակցության մեջ այն ժամանակվա, որոնք քնած էին, մոգերը եկան և աղաղակեցին և նրանք քնից արթնացան։ Քնից արթնացան, բայց սպասում էին մի հեղափոխության, սպասում էին երկնային զորություններով եկած մի Աստծու, որ անմիջապես պիտի աստվածային կարգու կանոն հաստատի և իրենց բոլոր խնդիրները մի անգամից լուծի։ Նրանք պատրաստ չէին աշխատելու, նրանք չէին ուզում իրենց փրկության համար աշխատեին, նրանք Աստծուց սպասում էին այն բաները, ինչ իրենք էին մտածում, բայց Աստված եկավ զարմանալի կերպով, Աստված եկավ և անասունների գոմի մեջ ծնվեց, Աստված եկավ այնպիսի խոնարհությամբ գնաց նրանց միջով, որ նրանք պատրաստ չէին այդ խոնարհությունը ընդունելու, և ամեն մի դրվագի մեջ ենք սա տեսնում, ամեն մի ավետարանական դրվագի մեջ։ Եվ վերջո ով կարող էր պատկերացնել, որ այդ փրկության համար Աստված, որ ամեն ինչ կարող է անել, Աստված պիտի մեռնի մեզ համար, որպես մարդ, պիտի մեռնի, որպեսի մեզ կատարյալ ազատություն տա,
որ այդ փրկությունը աստվածային փրկություն է, իսկապես մեր։ Ուրեմն ոչ թե մենք սիրեցինք Աստծուն, այլ Աստված սիրեց մեզ։ Հենց որ մենք սա հասկանում ենք եւ սկսում ենք արձագանքել այդ աստվածային սիրուն, մենք սկսում ենք կամաց-կամաց մտնել Տիրոջ սիրո պատմության մեջ։ Այդ սիրո պատմությունը այս աշխարհի համար անբացահայտ է։ Նայեք մի հատ հին աշխարհի վրա, ինչպես էր հին աշխարհը հասկանում սերը։ Սերը հասկանում էր հաճույք, վայր, ամեն ինչ հեդոնիստական այսպիսի շղարշով էր պատած։ Սերը վայելք է, պիտի վայելես։ Եվ ինչ էր տեղի ունեցել, ամբողջ աշխարհը կապանքվել էր այդ վայելքների մեջ, մոլորվել էր սեփական վայելքների մեջ։ Կրապաշտությունը ինչ է, հենց այդ վայելքների արձանագրում, այդ վայելքները պաշտամունքի վերածել։ Հաջոյապաշտություն, ահա հին աշխարհի բանաձև։ Եվ ահա Քրիստոս եկավ եւ ցույց տվեց, որ հաջոյապաշտության մեջ, այդ հաճույքի հետևից գնալու մեջ չի կարող լինել սեր։ Սեր ասելով նախ պետք է հասկանալ զոհողություն։ Եթե պատրաստ չես զոհաբերելու, պատրաստ չես մի բան քեզանից կտրելու, դու պատրաստ չես արձագանքելու Աստվածային սիրուն։ Եվ այս սերը նույնպես անակնկալ էր մարդկության համար։ Նրանք չէին սպասում այսպիսի սեր։ Անհասկանալի էր, ինչի պիտի Աստված այդպիսի զոհողության գնա։ Լավ, ուրիշ կերպ հնարավոր չէ։ Պարզվեց, որ ոչ։ Պարզվեց, որ Աստված իր սիրո համար պատրաստ է շատ մեծ գին վճարել, եւ այդ գինը անսահմանություն է, այդ գինը գին չունի։ Այդպիսի զոհողության գնաց Աստված իր սերը մեզ ցույց տալու համար։ Եվ ահա Աստված գալիս է Երուսաղեմ, մտնելու այդ քաղաքը, որտեղ պիտի կատարեր իր մեծ եւ հավիտենական պատարագ, որ պիտի կատարեր իր զոհաբերությունը, եւ մեզ նախապատրաստելով է գալիս, սիրելի հավատացյալներ, նախապատրաստելով, մեր աչքերը բժշկելով, մեզ հավատքի պարզության հրավիրելով։ Մարդիկ հանում էին շորերը, փռում էին Տիրոջ ճանապարհին, որով նա պիտի անցներ։ Եկեղեցու հայրերն ասում են, որ սա մեր մեղքերի խոստովանությունն է, մեր ապաշխարությունն է, երբ մենք թոթափվում ենք մեղքի հանդերձներից։ Ուրեմն, որպեսզի մենք նախապատրաստվենք Տիրոջ փրկությանը, նրա պատարագին, մենք պետք է ապաշխարենք, մենք պետք է ձգտենք մաքրության։ Սա մարդկային կյանքի նպատակն է, սուրբ եղեք, ինչպես որ ձեր երկնավոր հայրն է սուրբ։ Քրիստոնեությունը սրբություն է, մենք սրբություն պիտի արտադրենք, մենք սրբության ժառանգորդներ ենք, բայց չպիտի լինենք այդ սրբության պասիվ սպառողներ։ Մի օր կարող է այդ սրբությունը կտրվել մեզանից, եթե մենք չենք մտածում արտադրելու մասին, այլ միայն մտածում ենք սպառելու մասին։ Եվ ահա Տերը մեզ այդ պարզությամբ, հոգևոր պարզությամբ, սրբությամբ, կատարյալ վստահությամբ մտցնում է հավատքի կարևորագույն իրադարձությունների մեջ։ Ուրեմն Տիրոջ գալուստը, Երուսաղեմ քաղաք, այդ հաղթական գալուստը նախապատրաստում էր մեզ կարևորագույն իրադարձություններին, որոնց մենք ականատես ենք լինելու, որոնք մենք ապրելու ենք այս ավակ շաբաթվա իրադարձությունների մեջ։ Մենք այս տոնը, այս կարևորագույն տոնը անվանում ենք ծաղկազարդ։ Եվ կարծես թե միայն մենք ենք, որ այսպեսի անում ենք տվել։ Ժողովուրդն էլ ծաղ զարդար է ասում, այսինքն ծառերի ծաղիկներով այդ զարդարված վիճակն է բնորոշում։ Այսպես ենք անվանել, որովհետև իսկապես քրիստոնեությունը հոգևոր գարուն է բոլոր առումներով։ Տերը բերեց այդ աներևակայելի բազմաբույր գարնանային շունչը մեր կյանքի մեջ։ Նորոգության շունչ ինչ է գարունը, սիրելի հավատացյալներ։ Նորոգություն։ Գարունը մեծ սպասելիք է լույսի, պտղաբերության, նոր կյանքի սպասում է։ Գարունը թարմություն է, գարունը անուշահոտություն է։ Այս ամենը Տերը իր հետ բերեց։ Տերը մարդկության հոգևոր գարունն էր, քրիստոնեությունը մարդկության հոգևոր գարունն էր։ Այն չպիտի գարու անցներ հենց այնպես, նրանից ծնվելու էր մեծ հոգևոր պտղաբերություն, ինչը որ մենք տեսանք թե առաքյալների կյանքում,
եւ թե եկեղեցու հայրերի կյանք։ Եվ այդ հոգեոր պատղաբերությունը կոչվում է եկեղեցու ժառանգություն, ամենամեծ հարստությունը, հոգեոր հարստությունը։ Եկեղեցին դա նյութական հաստատություն չէ, այլ նախ եւ առաջ հոգեոր հաստատություն, եւ այդտեղ կան ամբարված մեծ գանձեր, որոնք ծնվել են հոգեոր ապրումներից, որոնք ծնվել են սրբության համար աշխատելուց, եւ մենք այդ սրբության ժառանգորդներ ենք։ Բայց պետք է վերաբերմունք ունենանք այդ ամենի նկատմամբ։ Տեսեք, ոչ միայն ծաղկազարդ, այլ նաեւ ծառ զարդա, որովհետեւ ոչ միայն այդ գարունը դաշտերը զարդարելու համար էր պարզապես ծաղիկներով, որոնք կարող էին արևի ծագելուց չորանալ, այլ նաև ծառերի զարդարված վիճակն է բնորոշում, բայց ծառերը ինչու են ծաղկում, սիրելի հավատացյալներ, ինչի համար են ծաղկում, պտղաբերության համար։ Ուրեմն Տերը նաև սրանով մեզ մեծ կոչ է անում, հոգևոր ծաղկունք ապրելու, ծաղկում ապրելու, բայց անպտուղ չմնալու համար, պտուղ տալու համար։ Մարդկային կյանքը պտղաբերություն է, սիրելի հավատացիքներ, եւ քրիստոնեությունը այդ պտղաբերության ուղակի խորհրդանշն է, հարության կյանքի, հարության պտղաբերության։ Մենք պետք է պտուղներ տանք ամեն ինչ, սկսած ֆիզիկական կյանքից, որտեղ անպտուղ մարդը, անպտուղ կյանքը որևէ մեկին չի հետաքրքրում, վերջացած մեր հոգևոր կյանքով։ Ինչպես մեր հայրերն են արել, իրենց տառապանքով, իրենց նահատակությամբ, այս հողը ոռոգված է մեր նախնյաց արյան նահատակությամբ, արյունով, նրանց տառապանքներով, նրանց հոգևոր չարչարանքներով, մենք դրա գինն ենք, դրա շնորհիվ է, որ մենք կանք, եթե չլինի այդ պահպանությունը և զորությունը, հաստատ մենք չենք լինի, որտեղ դեռ մեր սերունդը այդ առաքինությունը չունի։ Բայց ինչ որ մի բան կա, որ մեզ պահում է, մենք պետք է դրա շարունակողները լինենք, սիրելի հավատացյալներ։ Ուրեմն Աստված մեզանից պահանջում է հոգևոր պտղաբերություն, որպեսզի չնմանվենք այն թզենում, որի վրա Տերը պտուղ չկտավ և չորացրեց այդ թզենին։ Ազգերն էլ կարող են չորանալ, և մարդիկ, և ազգերը, եթե ժամանակին պտուղ չեն տալիս, ժամանակին պտուղ չեն տալիս, որը ախորժում է Աստված։ Սիրելիներ, այսօր աղոթենք մեր ժողովրդի հոգևոր զարթոնքի համար, հոգևոր գարնան համար, որպեսզի այս հոգևոր փոփոխությունների, իսկապես այդ հոգևոր գարնան, այդ վերափոխման շունչը իսկապես զորանա մեր ժողովրդի համար։ Մենք դրա կարիքը ունենք, որպեսզի դառնանք մի բան ստեղծող ժողովուրդ, մի բան թողնող ժողովուրդ մեր ապագա սերունդներին։ Հավաքել ենք այս մանուկներին օրհնելու համար, այս փոքրիկներին օրհնելու համար։ Ինչ ենք թողնելու նրանց, ինչ ենք թողնելու, մեր փնփնթոցը, մեր դժգոհությունը, մեր անընդհատ հայրենիքից բողոքելը, մեր անընդհատ երկիրը երկիր չի ասելով, սա ենք թողելու մեր երեխաներին, թե մեծ հավատք, թե նրանց տալու ենք հոգի խիզախության, որպեսի նրանք անհավանական բաներ գործեն, ինչպես ամբողջ ավետարանն է անհավանական, հնարավորություն ենք տալու, որ նրանք աշխարը փոխեն, թե անընդհատ մեր փնփնթոցներով փակելու ենք նրանց ապագայի ճանապարհը, մտածենք սրա մասին, մտածենք սիրելին, և միշտ հիշենք, որ հավատքը դա տրիվիալ հասկացողություն չէ, հավատքը դա հոգու արինություն է, վախկոտ մարդը, դժգոհ մարդը կապ չունի հավատքի իրականության հետ, հավատքը հոգու զորություն է, և այդ հոգու զորությունը մենք դնենք մեր զավակների մեջ, և մեր Տեր Հիսուս Քրիստոսին Հորը և Սուրբ Հոգու Փառք հավիտյանս, ամեն։ Եվ Երուսաղեմ
Ինձ։